Այս նոր տարում շահիր 5 բնակարան եւ 500 iPhone։ Օրը 1 անգամ պատիրանիվն անվճար։ Պան Մելքումյան, քաղաքական դաշտում կոնսենսուս մինուս 1 իրավիճակը, բոլոր ուժերը պահանջում են վարչապետ Փաշինյանի հրաժարականը։ Վարչապետ իր հերթին, այսպես ասած, գրեթե ամենօրյա ռեժիմով շարունակում է իր լայվերը, շարունակում է իր զրույցները քաղաքացիների հետ, տպավորությունը, որ ոչինչ չի եղել եւ նա շարունակում է պաշտոնավարել։ Ինչ գնահատական կտակ այսօր ստեղծված քաղաքական իրավիճակին։ Ես պետք է մեկ գնահատական տամ՝ անտերություն եւ անիշխանություն։ Մեղմ ասած, մեղմ եմ ասում, անտերություն եւ անիշխանություն, որտեղ ես չեմ կարծում, որ վարչապետի աթոռը զբաղեցնողն էլ չի հասկանում եւ ընկալում, որ ինչ վիճակ է, ուղղակի թե ինչի է նա կարճած մնում իր աթոռին այս կարճ ժամանակը, որը կարող ատևի մի քանի օր կամ, չգիտեմ, մի երկու շաբաթ, չեմ, այդպես առավելագույն եմ ասում, որտեւ արդեն մարդիկ, եթե սկզբնական օրերին թվում էր, թե մի քիչ այդ շոկային վիճակի մեջ են, հələ մի քիչ պաուզայի վիճակա կամ արտահայտության, մենք տեսնում ենք, որ այդ ձնագնդու էֆեկտը այնուամենայնիվ աշխատում է։ Ընդ որում, ես մի հետաքրքիր բան պետք ասեմ, եթե նախկինում 18 թվականի կամ նախկին, այսպես իշխանապողությունների կամ հեղափոխությունների ժամանակ ավելի քանակից են գնացել որակի, այսինքն զանգվածը եղել է շատ մեծ թվականակով եւ հետո հանգուցալուծվել է, հիմա սկզբական փուլում ես կարծում եմ, որ որակն է բերում թվականակի աճը, այսինքն տեսակ, որ աննախադեպ բաներ տեղի ունեցան մեր վեհապարները եւ մեր եկեղեցու եւ մեծի տանկի լիգիո պահանջեցին, հանրապետության նախագահը պահանջեց, ԵՊՀ գիտական խորհուրդը, գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը, մտավորականներ, մշակույթի գործիչներ, հա, այսինքն սա նոր երևույթ է։ Միշտ որպես կանոն մենք մտածում ենք, թե այդ գործիչները պետք է միջ ուշ միանան, երբ որ արդեն հասկանալի է ինչ է կատարում, բայց այս անգամ առաջացա եւ սա կարևոր փաստ է մարզանագրում, որ այդ էլիտան այնուամենայնիվ, ինչքան էլ ես այդ բառը շատ կարողա չսիրեմ, բայց էլիտան այնուամենայնիվ արագ արձագանք է ձեզ ստեղծված իրավիճակը, ինչու, որովհետև երևույթն էլ աննախադեպ։ Հայոց պատմության մեջ եղել են 1-2 փոքրիկ դեպքեր ավելի փոքր մասշտաբի դավաճանության, բայց այս կալիդրի, այս մասշտաբի դավաճանություն դա աննախադեպ է եւ ժողովուրդը ոնց որ զարթն է արդեն եւ ցույց է տալի, բայց ես անդրադառնալով այդ իշխանապողության սցենարին, հեղափոխության, այսպես ասած, կարծում եմ, որ պետք չի նմանակել եւ անպայման ասել, որ այ 18 թվին սենց ա եղել կամ այսինչ թվին այսպես ա եղել, նույն ձեւի պետք է լինի, ոչ, պետք չի համատել մեկը մյուսի հետ, ամեն մի գործընթաց ունի ուրույն անատոմիան, ձևը, որտեւ իրավիճակն էլ ա շատ տարբեր, իսկ ով ասել, որ այս իշխանապողության հիմքում դրված են այդ նույն նախադրյալները, որոնք եղել են նախկինում, ոչ, սա նոր երևույթ է, աննախադեպ, որը որ մենք համարել ենք, որ տեղի ա ունեցել ազգային արժանապատվության համատարած ոտնահարում, շատ բարդ գործընթաց է հոգեբանական եւ պետության այս իմիջի շատ-շատ բարդ է, որը պետքա վերականգնել, իսկ հիմա այդ, որ դուք ասում եք, ինքը սովորական իր անով շարժում է, եթե եթե պարալիզացված, այսինքն ինքը ինչ ում է ինչ հրահանգներ տալի, եթե որևէտեղ որևէ հրահանգ ըստ երևույթին չի կատարվում, այդ հրահանգ կատարողներն էլ իրանք էլ են հաշվարկում, թե ես մի քանի օր ինչ պետք է անեմ, որ ինչ որ ձևով դուրս գամ այս գործընթացից, այսինքն ինքը կարելի է տոտալ համարել անիշխանություն, իսկ անիշխանությունը ամենավատ բանն է, այսինքն անիշխանության պարագայում ամեն ինչ գահավիժում է եւ դուք տեսնում եք, որ ոչ միայն մեր սահմանների խնդիրը, որի մասին շատ է խոսվում, այստեղ առանց մեր մասնակցության է ընդ որում տեղի ունենում մեր սահմանային տարածքների հանձնում, ճշնամուն կամ այսպես դեմարկացիա այս տիպի մի բան է կատարվում, այլև մենք տեսնում ենք, որ մեր տնտեսական եւ սոցիալական կյանքն է գահավիժում, հանրային կյանքը այսօր բարձիթող վիճակում է, այսինքն եթե այսօր փոխարժեքը ինչքան է դարել, 3 երեկոյան ես իմացա, որ 532 դրամով էր 1 դոլարը վաճառվում, իսկ սա ինչ է բերում, սա ուղղակի պատահական մի բան չի, ասացենք, որ ասենք վաղնել կլինի 542 կամ 562, ոչ, սա տանում է կոլապսի, այսինքն մի կողմից սա հստակ տանում է նրան, որ մարդիկ աղքատանալու են, այսինքն ձեր, մեր բոլորի դրամով ստացված եկամուտը կամ աշխատավարձը, այլևս դուք չեք կարողանալու նույն ծավալի ապրանքներ եւ ծառայություններ ձեռք բերել, ավելի քիչ, իսկ այդ փոխարժեքի նկատմամբ ռեակցիան
ապրանք վաճառողները եւ ծառայություն մատուցողները շատ ավելի առաջանցիկ են իրենք գները բարձրացնում, որովհետեւ այդ ձերբերված դրամով իրանք նորից պետքա դոլար առնեն եւ նորից գործ կազմակերպեն կամ ներկրեն, չէ՞, ինքը պետքա առաջանցիկ նայի, որ հավաքվի այդ քանակությունը եւ դրամալ արագ-արագ այդ դոլարը առնում են բոլորը, որ այդ դրամը արժե զրկվում, որպեսզի ապահովագրեն այս կամ քաղաքական կլինի դրամի արժե զրկումը։ Գիտեք ինչ կա, եթե սան իշխանությունը մնա, ամեն ինչը շարունակական է լինելու։ Ես հստակ եմ ասում, սա առաջի կարևոր ուրեմն 1-2 մեսիջներն է, որ այս գործընթացը նման չի նախորդներին, ինչքան կտևի, եթե դա կարճացա մնալու իր աթոռից, ուրեմն դա նշանակում է այս պրոցեսին իրանք էլ չեն կառավարում, եթե կենտրոնական բանկը ունի ընդունենք 2.67 միլիարդ դոլարի պաուզներ, պետք է հստակ ասի արդեն քանի 100 միլիոն դոլարա նետել շուկա, թե եթե ինչ-որ շուկան նետացել չլներ, այդ լողացող կուրսը ազատ, ես իմ ուր կտրներ հիմա արդեն, հա, ասինքն մենք մեր պաուզների հետ ինչ ա կատարում, տեսեք, ես ձեր լրատվամիջոցի միջոցով հստակ հարց եմ ուղղում կենտրոնական բանկին, ինչ ա կատարվում մեր պաուզների հետ, ինչքան ա դա։ Պան Մելքումյան, մի բան հստակեցնենք, այսինքն այն մարդիկ էլ չէ, բոլոր նրանք, ովքեր ունեն խնայված միջոցներ, պահուստներ, փորձում են դա վերածել դոլարի, հա, այսինքն չեն վստահում պետությանը եւ փորձում են իրենց խնայողությունները վերածել դոլարի։ Դուք երավասի եք, մի կողմից չեմ վստահում, որտեղ իրանք տեսնում են, որ անիշխանություն, ասենք ո՞ն վստահեն, ասենք ո՞նց վստահեն, վստահելու պայման չկա, ասենք ո՞վ է դա ներկայացնում պետությունը, որ վստահեն կամ չվստահեն, մեկ, եւ երկրորդ, իրանք էլ են հասկանում, որ եթե փոխարժեքը այսպես թրիշկաձև արդեն բարձրանում է վերև, այդ իրանց պահած դրամի պորտֆելը, ծավալը շատ-շատ քիչ հալնելու եւ դրանով չեն գնելու այն ապրանք ծառայությունները, որ կարող էին գնել, ասենք արագ փորձում են վերացնել դոլարի, որպեսզի ինչ որ ձևով պահպանեն եւ ինչ որ բան պահպանեն, ապահովագրեն այդ։ Սա մեկ։ Երկրորդը դրանից բխող։ Մենք պետք է հասկանանք, օրինակ այսօր մենք պետք է հասկանանք, թե հարկային մուտքերը, պետական բյուջե ինչ վիճակում են, ասինքն քանի որ այնուամենայնիվ անիշխանությունը թե ինչ է, պետական բյուջեն պետք է լինի։ Դուք հիշում եք, որ կովիդով պայմանավորված ապրիլի 2-ին կառավարությունը բերեց ազգային ժողով եւ 20 թվականի համար իվերուս նախատեսված պետական բյուջեով 4.8% աճը իջեցրեցին մինուս 2%, ասինքն մինուս 2% անկում։ Մենք ասացինք, որ դա աբսուրդ է, որ մինուս 2% չի լինել, պատերազմի մասին խոսք չկա, որ հենց այդ կովիդի ապրիլ ամսվա մասին եմ ասում պայմանավորված, ես ասել եմ, որ պետք է միջև մինուս 8-ից 10% լինի, բա չէ, բացական սպասումներ կառաջացնենք եւ այլ եւ այլ, եւ արդեն միջև պատերազմը սեպտեմբերի սկզբներին, թե կեսերին, կենտրոնական բանկը տվել էր համախառ ներքին արդյունքի անկում մինուս 6.8%, ասենք եթե 4-8-ը համատենք այդ 7-6-8-ի հետ, մոտավորապես 11-12% հալում անկման ամբողջ այդ սպեկտրը, եւ հիմա էլ, եւ այն ժամանակ բերեցին, ոնց որ ճշգրտում արեցին այս պետական բյուջեի սպասումների հետ, մենք չմասնակցեցինք բնականա, որտե մեր յուրաքանչյուր մի հարց կա Նիկոլ Փաշինյանի հրաժարական, բայց այստեղ որն է կարևորը, որ դրա հետ կապված համախառ ներքին արդյունքի անկման նշաձողի հետ կապված նշանակում է հարկային մուտքերը, պետական բյուջե պետքա կրճատվեն։ Եթե իվերուս պլանավորված էր 20 թվականի համար 1 տրիլիոն 607 միլիարդ դրամ, դա իջեցվեց այս մինուսների անկման ծավալի հետ կապված մինուս 7%-ի սահմաններում 1 տրիլիոն մոտ 350 միլիարդ։ Հիմա նոյեմբերի 1-ի դրությամբ, եթե ես չեմ սխալվում, 1.1 տրիլիոնի սահմաններում ա եղել, 1.1 տրիլիոնի կամ մի քիչ ավել, ասենք դրանից։ Հիմա պետքա դեկտեմբեր ամսին փորձեն, ուրեմն այս անիշխանության անտերության պայմաններում, ուրեմն լրացնեն ուտքերը, որ գոնե այդ իջեցված ուրեմն պայմաններում բյուջեի մարդիկ կարողանան թոշակ աշխատավար ստան, այլևս խոս չի կարող գնալ կապիտալ ծախսերի մասին, մեր ռազմական բյուջեն ոնց պետքան է, որտեղ կորուստներ ա եղել այդքան, ոնց ենք դա վերականգնում, որ միջոցների հաշվին, այլ ծախսեր ունի պետությունը անելու, ասինքն մենք տեսնում ենք, որ շատ տխուր վիճակ է տիրում նաև պետական բյուջեի ծավալի եւ հարկային մուտքերի մասով։ Այսինքն թոշակներն ու նպաստներն էլ հնարավոր է վտանգվեն։ Դե, ես կարծում եմ, որ պետք է սպասենք այդ թվերին, տեսնենք ինչ է կատարվում։ Համենայն դեպս ինչ էլ որ տան, այս արժեզրկումը ցույց է տալու, որ այդ թոշակը ընդունենք, որ միջին թոշակը 40-41,000 դրամ է, նա ռեալ համարժեք հալնելու այս գների պայմաններում 20-22,000 դրամին։
Այսինքն սա աբսուրդ է լինելու եւ իհարկե այն ինչ որ ես ասելու եմ դա միայն նոր իշխանության պայմաններում պետք է լինի Հայաստանը պետք է կարողանա ներգրավի մեծ եւ վարկային եւ այլ փոխարու այլ պայմաններով միջոցներ դա խոսքը չի գնում մի քանի 100 միլիոն դոլարների մասին այլ պետք է լինի ուրեմն միլիարդավոր դոլարների հետ կապված մենք պետք է մեր պետական պարտք համախառների ներքին արդյունք այդ նշաձողը սահմանա այս հիմա, բայց նոր իշխանության պայմաններում պետք է փոփոխության ենթարկենք, որպեսզի կարողանանք ներգրավենք եւ ինչ որ տեղ էլ բյուջետային երաշխիքներ տանք, որտեղ առանց դրա մեզ ոչ մեկ հենց այնպես ինչ որ բաներ չի տալու, որտեղ այս պարտված իմիջով բովանդակությամբ, խայտառակ բովանդակությամբ մեզ որևէ մեկը որևէ փող չի վստահելու։ Սա, եթե դուք հետևել եք, իսկ դուք այն ԶԼՄ-ի ներկայացուցիչն եք, որ միշտ էլ անցած փուլում ազգային ժողովում հետևում եք, երբ որ մենք քննադատում ենք, որ սա տնտեսական հեղափոխություն չի, սա խեղ կատակություն է, դա ինչպես մյուս խնդիրները, տենց էլ տնտեսական հեղափոխությունը ստի եւ կեղծիքի շղարշի տակ էր ներկայացվում, որևէ հեղափոխություն գոյություն չուներ, երկրում որևէ ներդրում չկար, իսկ ներդրումների ներգրավման մեր օրենքներն էլ մերժում էին, այն նպատակով, որտեղ ի վերուս գիտեն, որ որևէ ներդրում էլ չի գալու։ Միգուցե իրաց պետք չէր որտեղ ներդրում ներկային։ Մելքումյան, ամսի 19-ին վարչապետ Փաշինյանը դեպի Եռաբլուր երթ է անում, Սքոյերթ երորյա սուք է լինելու։ Տեսակետ կա, որ հերթական անգամ նա անգամ սքարարողությունը բաց չի թողնի եւ շոկ սարքի մանիպուլյացիա կանի, ինչ է կարծում կլինի նման բան։ Ինչ ուզում է անի, դա այլևս որևէ նշանակություն չունի։ Հերթական ստերը, հերթական կերտիկները, մանիպուլյացիաները որևէ նշանակություն չունի, արդեն մարդիկ հասկացել են լիովին ինչ է կատարվել, հիմա պետք է ազատագրվի այդ պետության ղեկավարի պաշտոնը, այդ անձից պետք է ազատագրվի, որտեղ ինքը այլևս ամեն օրը դրա մասին շատ է ասվել, տանում է երկիրը դեպի կործանումա։ Եթե ես ասում եմ Իսրանից մի 20 օր առաջ, որ մենք գնում ենք անդունդի եզրով, հիմա մենք արդեն ոնց որ թե անդունդի ինչ որ այդ բաներից կախված վիճակում ենք, նա պետք է գնա, որ կարողանանք մենք մեջքը ժողովրդը ուղի եւ շարժվի առաջ եւ այստեղ մյուս քաղաքական մեսիջը, այստեղ եւ տնտեսական եւ քաղաքական ենք ասում, դու գիտեք, որ միշտ անցած անկախության մեր պատմության օրերին մենք միշտ ինչ որ մարդկանց ղեկավարների ժողովրդը փորձել է հատկապես նրանց իշխանության բերելիս կուրքեր դարձնի, պաշտամունքի առարկա դարձնի, անվերապահ աջակցություն հայտնի, հա, եւ սկսի այսպես հնչեցնել այդ անունը, որ ղեկավարը սա է գալի, մեզ այնպես բաներ պետք չեն։ Մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք խոհեմ, աշխատող, մարդկային կերպարով մարդ գա, ուրեմն ղեկավարի կառավարությունը, եւ որպեսզի մենք հետո մեր տարած սխալների ձերքը կրակը չընկնենք, նորից ասենք, այս ոնց սխալվեցինք, այս հատվածը միջև է ծնագնդու էֆեկտը, եւ շոկային էր պատերազմի հետ կապված, եւ ժողովրդի մի մեծ հատված ինքը գտնում էր, որ եթե իրանք են բերել այդ անձին իշխանության, ինչա իրանք սխալվել են, ասինքն իրանք իրանց հետ այս դրամասին ասել են, ոնց որ ներքին հոգեբանական կռիվ էին տալիս, թե ոնց եղավ բա մենք սխալվեցինք, այո, պետք չի սխալվել, ես դիմում եմ մեր ժողովրդին, լավ բառ է ասված, որ ասում են ժողովրդ ոտքի, եւ այնպես պետք է անել, որպեսզի նորից այդ ավելորդ պաշտամունքի առարկա չդարձնենք որևէ մեկին, այլ գա շատ աշխատելու ոգով, իսկապես թափանցիկ աշխատելու, քաղաքական ուժերը ողջամտության սահմաններում աջակցեն եւ կազմակերպեն նոր ընտրություններ, որպեսզի մենք այս վիճակից դուրս գանք։ Սա է խնդիրը, այսինքն պետք չի ոչ մեկին դարձնել պաշտամունքի առարկա, որտեւ հետո մենք ելեմ կրկնում, սկսում ենք պրոբլեմ ունենալ դրա հետ։ Իսկ ինչ վերաբերում է այդ այսօր ճիշտ է, մենք հետ պատերազմական այս վիճակում շատ ծանր ապրումներ ենք ունենում, խնդիրներ են առաջանում, բայց ամեն մի ավել ապրած այս վիճակով, անիշխանության վիճակով օրը բերում է սոցիալական եւ տնտեսական լուրջ կոլապսային վիճակի, հետո շատ ավելի բարդ առնելու դրանից դուրս գալը։ Փրկությունը լինելու է կազմակերպված կառավարություն եւ ներգրավել լրջագույն մեծածավալ միջոցներ, առանց դրսից ներգրավելու չի լինել, ով որ կարող է ներգրավի, որ կարողանում է ճիշտ բանակցներ վարի, հատկապես մեր անվտանգության երաշխավորի Ռուսաստանի Դաշնության հետ, ճիշտ նաև տնտեսական հարաբերություններ, տնտեսական կապեր ձևավորի, մենք պետք է այն ինչ որ արվել է այդ կեղծիքը, որ դու մտնում ես, ասենք թե ռուսական կապիտալով ընկերությունների վրա մահակ ես թափտալի, որ չգիտեմ ինչա, ամեն ինչ պետք է ճիշտ կազմակերպել, իսկ լուծումները անպայման կան։ Պան Մելքումյան, ձեր խոսքում ասացիք, որ
չեք հասկանում, թե ինչու է Նիկոլ Փաշինյանը կարճած մնում այդ աթոռից, գուցե մի քանի շաբթվա հարց է, ինչ եք կարծում, երբ հրաժարական կտանա? Շատ կարճ ժամանակում, ըստ էության ինքը բովանդակային առումով հարցը լուծված է, հարցը տեխնիկական է, ես կարծում եմ, բայց մտքովս մի բան անցավ Սևակ ջան, որ իսկապես ինքը չի գիտակցում, թե ուղղակի այդպես ինչ-որ հլը գործեր ունի անելու, որ հերթական խնդիրները պիտի ստեղծի մեր ժողովրդի գլխին, եւ հետո ես ասեմ մտածեցի, մի մարդ, որ Հայաստանի տարածքի 1/3-ի չափ տարածքը հանձնել, այս սոցիալական, տնտեսական եւ ընթացիկ խնդիրները ավելի ոնց որ փոքր մասշտաբի, իրան ինչ, ինքը թքած ունի երևի այդ պրոցեսների վրա, այսինքն եթե մարդը դա հանձնել է, այդ բեռը շալակած, իրան թվում է, թե ինքը պետք է ինչ-որ լայվ մտնի, նիստեր, վարի եւ այլն, պատկերացեք, որ այս ընթացիկ ժողովրդի աղքատացումը, վիճակը, այս բանը, իր համար ինքը ըստ էության ոնց որ թե թքած ունի, բայց սա շատ լրջագույն խնդիր է, ես ուղղակի չեմ ընկալում, թե ինչ ա լինելու այդ անձնավորության հետ, որտեղ էլ եմ կրկնում ամբողջ հայազգի պատմության մեջ, 1-2 անուններ չեմ ուզում տալ, ձեզ եւ մեզ հայտնի էպիզոդներ եղել, բայց ցենց մասշտաբի բան, սա անհնար բան է։